Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Կարծում եմ այս բուրըն ռեակցիայի պատճառը ընդամենը քիչ ժամանակն է, որը հնարություն են ունեցել պատգամավորները ծախսել նախագծի ուսումնասիրության վրա։ Որ դեպքում է, որ մանավանդ արտակարգ դրության ընթացքում հիմնական իրավունքների միջամտությունը իրավաչափ է։ Երեք պայման կա, պետք է միջամտությունը լինի անհրաժեշտ, պիտանի համաչափ հետապնդվող նպատակի համար։ Հիմա անդրադառնանք անհրաժեշտության և պիտանելիության չափանիշներին։ Այն համակարգը, որը որ առաջարկվում է ստեղծել, ինքը ըստ էության նոր համակարգ է, բայց իր մեջի տեղեկատվությունը նոր տեղեկատվություն չի։ Հետևաբար, եթե մտահոգվում ենք, որ Էկենգում տեղեկատվության արտահոս կարող է լինել, այլ նպատակներով կարող է օգտագործվել, պետք է առաջին հերթին մտահոգվենք, որ օպերատորների մոտ, բոլոր օպերատորների մոտ այդ տեղեկությունը ավելի մեծ ծավալով կա եւ պահպանվելու է եւ չի ոչնչացվելու եւ չի ոչնչացվում երբեք։ Մեկ է Էկենգում առաջարկում ենք այո ոչնչացնել բոլոր անձնավորված տվյալները, ընդմիջման ժամանակ առիդ եղավ քննարկելու արդյոք հնարավոր է ապա անձնավորված տվյալներից հետ գալ անձնավորված տվյալների, պատասխանը եղավ, որ այո, բարդ է, բայց այո, հնարավոր է, հետեւաբար մենք առաջարկում ենք նաև այդ դրույթից հրաժարվել։ Այսինքն, եթե հնարավոր է լինելու ամեն դեպքում ինչ-ինչ միջոցներով ապա անձնավորված տվյալից, որի նպատակը վիճակագրական տեղեկությունը հավաքելն էր եւ օգտագործելը հետագա հնարավոր համաճարակների դեպքում, մենք ամեն դեպքում կոչնչացնենք, այդ կետնել կհանենք առաջինից երկրորդ ընթերցում։ Բայց նաև կուզեի, որ համաչափության մասին խոսենք։ Մի այդ նախադեպային իրավունքը, որը վկայակոչված է հիմնավորումներում, շատ հստակ է, որ արտակարգ դրության ընթացքում պետությունն է որոշում այն համաչափ պիտանի եւ անհրաժեշտ միջոցը եւ այդտեղ ունի լայն հայեցողություն, որը կբերի մարդկանց կյանքի եւ առողջության պաշտպանությանը։ Այստեղ նշանին դրված է մի կողմից մարդու կյանքն ու առողջությունը, մյուս կողմից այո ազատությունները։ Այո, այս սահմանափակումները լրջագույն սահմանափակումներ են ենթադրում անձանց իրավունքներին եւ ազատություններին, բայց առանց սրա հնարավոր չէ հասնել այն իրավաչափ նպատակին, որին մենք ուզում ենք հասնել։ Եվ կրկնում եմ, հա, եւ հնչում է, ասում է, հիմնավորումներում ինչ է թերթերից վկայակոչումներ։ Այս մասնագետների թիմը, որ աշխատել է եւ իր եզրահանգումները տվել է արտահայտության նախարարությունը, ըստ էության կրկին ունեցել է 1 օր նախագիծ հիմնավորումներ կազմելու եւ ազգային ժողով ներկայացնելու համար։ Այդ մի օրը օգտագործել ենք եւ այնտեղ խղումներ կան նաեւ պաշտոնական աղբյուրներին, կառավարության կայքերին ցանկությունը պետք է տենալու համար։ Եվ ընդդիմադիր մեր գործընկերներին, որ նախագծի հետ չկապված դիտարկումներ են անում, թե կառավարությունը ինչ է անում, ինչ չի անում, այ հենց նոր կառավարությունը հաստատեց կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 8-րդ միջոցառումը։ Միջոցառման նպատակն է օժանդակել կառավարության կորոնավիրուսի տարածման հետևանքով մասնավոր հատվածի տուժած ոլորտների բարձր աշխատողներին եւ անհատ ձեռնարկատերերին, մասնավորապես հյուրանոցային եւ հյուրատնային ծառայություններ, հանրային սննդի ծառայություններ, զբոսաշրջային ծառայություններ, վարսավիրանոցների եւ գեղեցկության սրահի ծառայություններ, մանրածախ առևտրի ծառայություններ եւ այլն։ Հետեւաբար, նախագծի հետ չկապված բոլոր հնարավոր միջոցառումները կառավարությունը կատարում է։ Ես առաջարկում եմ ուշադիր ընթերցել նախագիծը եւ հիմնավորումները եւ հստակ դիտակցել, որ մի կողմում անձանց կյանքն ու առողջությունն ան նժարի, մյուս դեպքում այո որոշակի ազատությունների սահմանափակում, բայց այդ ազատությունների սահմանափակումը, եթե մենք մտահոգվում ենք, որ այլ օրինակ իրավապահների տեսադաշտում է հայտնվելու եւ այլ նպատակներով օգտագործվելու, դա իրավապահ մարմինների համար ոչ պիտանի ինֆորմացիա է առհասարակ։ Շնորհակալություն։ Ավարտվեց հարցի քննարկումը, հարգելի գործընկերներ, եւ այժմ քննարկում